Հարգելի գործընկերներ, չզեկուցվող հարցերի փաթեթում մենք ունենք հարց պետական գույքը ընդունելու վերաբերյալ և խոսքը ապօրինի գույքի հաջորդ շաբաթը, բայց այսօրվա բաներում դրել է։ Հա՞, շտապեցինք պաստորեն, բայց գործողություն, դա տախազություն իրա հատված արել ավարտել է, չեն էնպես, լավ դե որ ասցինք, ասեք ինչի մասինա դիկին Վարդապետյան, այսինք որև է իրավական խոչընդո չունենք, չէ մանա։ Շատ լ Մեծարգով վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հաջորդիվ կառավարության նիստին կներկայացվի որոշման նախագիծ, որով կառաջարկվի պետական գույքի կառավարման կոմիտեին ամրացնել գույք, խոսքը Արատի մարզի Արմաշ համայնքի ղեկավարի 2005 թվականի որոշումներով, անհատույց օգտագործման իրավունքով, պաշտպանության նախարարությանը տրամադրված հատուկ նշանակության հողամասին է վերաբերում, որը ունեցել է զորամասի կարգավիճակ, դա Երասխ 1 և Երասխ 2 զորամասերն են, Երասխ 1-ի վերաբերյալ գործը դեռևս գտնվում է դատաքննության փուլում, իսկ Երասխ 2-ը հաջորդիվ արդեն կամրացվի պետական գույքի կառավարման կոմիտեին։ Մի փոքր նախապատմության մասին նշեմ, որ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթով պարզվել էր, որ պաշտպանության նախարարի պաշտոնը տվյալ ժամանակահատվածում զբաղեցրած անձը, խախտելով հողային օրենսգրքի պահանջները, ըստ որոնց արգելվում է քաղաքացիներին և իրավաբանական անձան սեփականության իրավունքով փոխանցել պետական և համայնքային սեփականություն հանդիսացող հատուկ նշանակության հողերը, հանձնարարել էր կադաստրային արժեքից անհամեմատ էժան գնով օտարել պաշտպանության նախարարությանն անհատույց օգտագործման իրավունքով տրամադրված հատուկ նշանակության Երախս 2 տարածքը 0.9 հեկտար մակերեսով և դրա վրա առկա շինությունները։ 2023 թվականի փետրվարի 7-ին ազգային ժողովի քննարկման նիմ կողմից ներկայացվեց ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին միջնորդագիր, որը բավարարվեց և ի թիվս այլ պաշտոնատար անձանց նախկին նախարարի նկատմամբ հարուցվեց հանրային քրեական հետապնդում։ Ներկայումս գործը գտնվում է դատական քննության փուլում։ Քրեական գործից բացի գլխավոր դատախազությունը պետական շահերի պաշտպանության գործառույթի շրջանակում 2023 թվականի մայիսի 4-ին հայցադիմում է ներկայացրել դատարան ընդդեմ Նորայր Կարապետյանի և երրորդ անձ կադաստրի կոմիտեի, պահանջելով անվավեր ճանաչել 2009 թվականի հունվարի 13-ին պաշտպանության նախարարության և Նորայր Կարապետյանի միջև կնքված առուցախի պայմանագիրն ու կիրառել անվավերության հետևանքներ։ 2023 թվականի սեպտեմբերի 11-ին դատավարության մասնակիցների միջև կնքվել է հաշտության համաձայնություն և ներկայացվել դատարան։ Հաշտության համաձայնությամբ պատասխանողն ընդունել է գլխավոր դատախազության պահանջը և պարտավորվել նշված պայմանագրով օրենքի խախտմամբ ստացված Արարատի մարզի Արմաշ գյուղում Երասխ 2 զորամաս հասցեում գտնվող 0.9 հեկտար մակերեսով հատուկ նշանակության հողամասը վերադարձնել Հայաստանի Հանրապետությանը։ Հակակոռուպցիոն դատարանը 23 թվականի սեպտեմբերի 12-ի վճռով հաստատել է հաշտության համաձայնությունը, որից հետո նշված անշարժ գույքի նկատմամբ գրանցվել է Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունք։ Հաջորդիվ ներկայացվող նախագծով կառաջարկվի գույքն ամրացնել պետական գույքի կառավարման կոմիտեին։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ տիկին Վարդապետյան, հարգելի գործընկերներ, չզեկուցվող հարցերի փաթեթում եւս մի կարևոր որոշում ենք ընդունել, դուք հիշում եք, որ անցյալ տարվանից մենք